Tenerek duk brendzi unek. Hajan? Ասում բրենդի կտակ ինձ մի հատ։ Էդի որն է, ստազա թուրքական վաֆլիներից է։ Բաբշետ այդ խմիչկա։ Ա, խմիչկա։ Խմիչկ իհարկե ունենք, բոլորն էլ թարմ որակյալ խմում ես ազդումա։ Լսեք, ես ձեզ պարզ հարց եմ տալիս, դուք ինչ-որ անհասկանալի տեքստեր եք ինձ ասում։ Բրենդի չունեք, տենց էլ ասեք։ Իսկ տիկիլա կամ վիսկի XO Extra ունեք։ Քուրի ջան, էսի կոմար սուպերմարկետ չի։ Գալիս է ֆինտիշ լյուշկի բաները սուզում։ Եսի սովորական հայկական ժիզնենի խանութ է։ Դու ինձ նորմալ բան ուզի, ես քեզ էդի տամ ու իրար հավեսով պակա անենք, ոնց որ ասում ես կակոյ պրիմետ, տակոյ պակա։ Լավ, եթե ես կգնամ սուպերմարկետից կառնեմ, հա, դուք ինձ էդ ասեք, գոնե գերմանական հավերից ունեք։ Ընշիմար, գերմանական ինչ ես անում, ես մեր ընդդիր հայկական հավը թողած դու Գերմանիայի պոչն ես բռնում։ Արի ես քեզ ես մեր հայկական հավը տամ, կտանես դու ժարիտ կանես կուտես ու մալչիկի ապլիժես, գալու ես ամեն օր մոտիզս հավ տանես։ Լսեք, եթե ձեր կամինտարանները ինձ պետ չեն, հա, ասեք ես ձեր տեղական հավը գոնե թարմ, հա։ Թարմա բա ի՞նչ ա։ Նա տվեք նայեմ, հա։ Ես քեզ ասում եմ թարմա դու դալշ ես տանում։ Չէ, հասկացա, այդ ինչի ես քեզ պետք է դավեր անեմ, որ այդ ինչի դավեր անեմ, այդ բեղերի դե թրաշի դե կեղտո ծառոճկիդ։ Նա դուր ես ինքս կստուգեմ։ Ձեր հավից ոնց որ հոտ մոտ է, հա, գալիս։ Քուրիկ ջան, գիտես ինչ կա, քեզ էլ որ այդպես մարազանին հետազոտության ենթարկենք, դու էլ դժվար պատվով տակից դուրս գաս։ Ինչ ա, լսիր այդ բերնես, ես ստավել եմ բերնես, ես ստավել եմ բերնես, ես Ազիզա, չես ասիտ, հրապարակ որ մարշուտք են, հատ տանում։ Հրապարակ ինչ ես անում, տատի, կարամ ասեմ գերեզ մաններ որ նա տանում։ Հակնված ըտ խոցած ազիտ հետ տոշնի բրնում է։ Մի։ Հիչ։ Հիչ։ Աջան, ես հրապարակ գնում, հա՞։ Հա, մայրիկ ջան։ Չի հասկացա ես, հղի կնոջը ոչ մեկ նստելու տեղ չի տալ, է։ Իհարկե, եկեք նստեք, իհարկե։ Հրե մի ոպե, բայդուր հղի ես, պորդ ուրամոր։ Կյանքս, երկու ժամից ի՞նչ փոր։ Ապել հաստատ մոտը բան չի մնացել, իմ արդեն պրծնելով այո։ Չէ, ապել հաստատ մոտը չի մնացել, մոտըս լոգշություն ես, մի շաբաթը աշխարհը իրական չափերով ընդդեմ։ Ապել լավ չեն են կոմունիստների վաղտով, սաղ դասարանի տանում ձրից ծրսկն բերում են։ Լավ չէ, ապել, լավ է։ Լավ, ապել, որ բանելի մոտը ձնան է,
Ճշմարտ դեղերը կուխնայում է։ Էսի իմ դեղերն է։ Здесь кто-нибудь есть? Кто здесь? Стой! Շեֆ, կարո՞ղ եք դես պլիսենք վեգալ էին։ Ինձ եք, Սողոմոնյան, կարո՞ղ եք իտես եսի հեմբոշ եսնա, դու էլ տրամերջի նիկո պյաստես։ Սա սովորական կլասիկ թմրամոլա, սրա համար շեքի բնակիչներն է սանգի բողոքի։ Ասում են, որ եսի տանը նստած քաշում է, ամբողջ շեքս էս ծխապատվում է, ու դաժե հետ է ժամանակ շեքում մի վատման ալնում, ամբողջ շեքը ծիծաղում է։ Դրա համար հիմենք էս շիկը բռնենք կտանենք բաժին, մի երկու հատ թաթալոշ կտանք, ականջները կձգտենք անվերջությանը, մինչև տենանք ով ա սրա համար գալի։ Օհա, Ստիգանությունից ապացար եք։ Ժողի հաղբ է։ Հառա, կաղմասիս, հառա, բացի։ Ինչ կա որ։ Ուզում եք խոսանք։ Հիտուք կանի ու խով եք ինգեր։ Երկու։ Դեն է իրանդ խոսած է գիլի։ Живу, спроси мою братву. И жёлтых бутылок реки допиваю свой розе. Подписываю чек. А сейчас стану, ма. Чисто асэм, опаджан. Сексовым сбавать. Тату гидес он из хасаракакан вайда. Из хасаракакан вайрум, дранов сбагвэна. Хасаракакан кархи хахтума, вор ямар туган кахаснум. Харур доллар, тур! И час каца хар доллар, хала на инча. Հար դոլար ունենայինք հյուրանոց կգնայինք, իէ։ Ոնց, ես երկու հոգովեք, դե ուրեմն երկու հարուր դոլար, ու։ Գտե լուչի տուսովքի, ու նաս կլոբե։ Գտե լուչի պադրոգի, ու նաս կլոբե։
Սերժանտ Ավետիսյան, ձեր մեքենայի փաստը թղթեր եմ եկել Ֆուրի Նակլատնոն։ Ապր իմ հետ չէ։ Ասա ապր, ես Ֆուրը ձերն է, որը։ Ապր, գիտեք կոնտրոլն պրոպուսնոյ պունկտ է, պիտի ձեզ ստուգեմ։ Զենք զինամթերք ունեք։ Էդ արդեն իր հետ ապր։ Ես քեզ զենք։ Հետո։ Բաթմ րանյութ։ Հետո լիրա հետ ապը։ Ես էլ թմրանյութ։ Ուրուշ։ Բա ձեք առաջ եմ չգրանցած ապորինի գումար ունեք։ Ապը, սաղ իրա հետ ապը։ Ես էլ փողը։ Ես ինչա։ Ոնց։ Ես սաղ ձերն ա։ Չէ աղբեր, էդի քոնն ա, մերը Ֆուրի մեջ ա։ Աղբերս նկարը մեր աղբեր, ուր աղբեր առա։